And now I would like to invite Mr. Nikol Pashinyan, Prime Minister of the Republic of Armenia. Mr. Prime Minister, we are honored to hear from you. Միջխորհրդանական միության մեծարգո տիկին նախագահ, մեծարգո պարոն գլխավոր քարտուղար, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծարգո նախագահ, միջխորհրդանական միության երիտասարդական համաժողովի հարգելի մասնակիցներ, ողջունում եմ համաժողովի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում և մաղթում եմ համաժողովին բարեհաջող աշխատանքներ. Ընդհանրապես կա մի հայեցակարգային հարց, որի շուրջ ուզում եմ կիսվել ձեզ հետ, որովհետև երիտասարդների մուտքը և ակտիվությունը քաղաքականություն իհարկե շատ կարևոր է և հասկանալի է, բայց ճիշտն ասած ես որոշակի հայեցակարգային հարց ունեմ երիտասարդ պատգամավոր արտահայտության հետ, որովհետև իմ ընկալմամբ պատգամավորը պատգամավոր է և երիտասարդ թե միջին տարիքի թե տարեց, նա ունի մեկ մանդատ և նույնքան լիազորություն, ինչպես տարեցները, քանի որ խոսում ենք քաղաքականության մեջ երիտասարդների ներգրավվածության մասին, ես հիշում եմ ժամանակին իմ մի շատ հարգելի բարեկամի խորհուրդ, և երբ ես զբաղվում էի, սկսել էի զբաղվել լրագրությամբ, հետագայում նաև քաղաքականությամբ, այնց խորհուրդ էր տալիս, ասում էր, երբեք թույլ չտաս, որ քեզ անվանեն երիտասարդ լրագրող, որովհետև երբ որ հանրությունը ֆիքսի, որ դու երիտասարդ լրագրող ես, 60 տարեկան էլ լինենց, բոլորը քեզ հիշելու են որպես երիտասարդ լրագրող, և ես առումով իհարկե կարծում եմ այդ խորհրդի մեջ կա շատ էական բովանդակություն, և կարևոր է արձանագրել, որ քաղաքականության մեջ երիտասարդների մուտքը ապահովելը շատ կարևոր է, բայց եթե որևէ մեկը մուտք է գործել խորհրդարան, ուրեմն առնվազն բառից փոխաբերական իմաստով նա դադարել է լինել երիտասարդ, ուրեմն դա խոսում է քաղաքական հասունության որոշակի մակարդակի մասին, և ես կարևոր եմ համարում ընդգծել այս առանձնահատկություն։ Իհարկե փորձը շատ կարևոր բան է ամեն ինչում, հատկապես քաղաքականության մեջ, բայց նաև կան գիտելիքներ, այսօր արդեն մանավանդ տեխնոլոգիաների դարում կան գիտելիքներ և իմացություններ, որոնք բարեբախտաբար թե դժբախտաբար, ես չգիտեմ, դա յուրաքանչյուր անհատապես պետք է գնահատի, կան գիտելիքներ, որոնք ավելի շատ հասանելի են երիտասարդ սերնդին, քան թե ավագ սերնդին, և սա օբյեկտիվ իրականություն է, բայց իհարկե հին ասացվածքը այդպես էլ չի կորցրել և չի կորցնի երևի իր հրատապությունը, ըստ որի եթե երիտասարդությունը իմանար, եթե ծերությունը կարողանար։ Այստեղ կարծում եմ կարևորագույն խնդիրներից մեկը հետևյալն է, որ կարողության և իմացության այս միաձուլման բանաձևերը նաև պետք է քննարկվեն կամ կարող են քննարկվել համաժողովում։ խոսվում է կրթության մասին և կրթությունը համաժողովի քննարկման առանցքային թեմաներից է, ես կարող եմ խոսել մեր փորձի մասին կամ մեր եզրակայության մասին, որին հանգել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը և մեր քաղաքական թիմը, կարծում ենք, կամ ընդհանրապես մենք փորձում ենք այս գաղափարը առաջ մղել Հայաստանի Հանրապետությունում, չկա որևէ պրոբլեմ, որի լուծումը չի անցնում կրթության միջոցով, այդպիսի պրոբլեմ գոյություն չունի, և ընդհակառակը չկա մի պրոբլեմ, որի ծագումը կապված չէ կրթության կամ ավելի ճիշտ կրթության պակասի կամ կրթության բացակայության կամ կրթության ցածր որակի հետ։ Մենք քննարկում ենք աղքատությունը, որը գլոբալ պրոբլեմ է, այդ թվում պրոբլեմ է Հայաստանի Հանրապետությունում, և մեզ նաև դրա համար շատ քննադատում են երբեմն, բայց իմ համոզմունքն այն է,
որ աղքատության առանցքային պատճառներից մեկը թաքնված է կրթության մեջ, որովհետև կրթության են համակարգերը, որ գոյություն ունեն օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով աշակերտներին, երեխաներին, հետագայում նաեւ ուսանողներին բավարար հմտություններով չեն օշտում կյանքում մրցունակ լինելու համար։ Եվ եթե փորձենք թարգմանել ինչ է նշանակում աղքատությունը, դա նշանակում է ըստ էության կյանքում մրցունակ լինելու համար անհրաժեշտ գիտելիքների, հմտությունների, կարողությունների պակաս ունենալ, այն դեպքերում իհարկե երբ դա կապված է առողջական եւ շարժունակության խնդիրների հետ։ Եվ այս առումով մեր կառավարության համար կրթությունը առաջնահերթություն է, այդ թվում զբաղվածության խնդիրները լուծելու առումով, որովհետև նույնը կարելի ասել զբաղվածության խնդրի մասին, մեծ հաշվով ինչ է նշանակում գործազրկություն։ Գործազրկություն նշանակում է չունենալ անհրաժեշտ գիտելիքներ, հմտություններ, կարողություններ աշխատանքի շուկայում մրցունակ լինելու համար։ Բայց կա նաև ուրիշ խնդրեմ, որ գիտելիքը եւ հմտությունը ինքը կարող է հնանալ։ Վերջին հարյուրամյակներում եւ մարդկության պատմության ընթացքում եղել են մասնագիտություններ, որոնք ընդհանրապես վերացել են եւ ի հայտ են եկել նոր մասնագիտություններ, եւ ահա կրթության ոլորտի մեծ խնդիրներից մեկը ապահովել նաեւ մարդկանց տրանսֆորմացիան կամ ադապտացիան այս գլոբալ փոփոխություններին, այդ թվում աշխատանքի շուկայում։ Եվ այդ առումով այս խնդիրների հասցեագրումը մեր կառավարության առաջնային օրակարգերից է, այդ է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունում մենք հիմա իրականացնում ենք 3 անկյունաքարային ծրագիր, որոնցից մեկը Հայաստանում 300 դպրոց կառուցել, վերակառուցել, հիմնանորոգելու ծրագիրն է, եւ երկրորդը 500 մանկապարտեզ կառուցել, հիմնանորոգելու կամ վերակառուցելու ծրագիրը, եւ երրորդը ակադեմիական քաղաքը, որը վերաբերվում է բարձրագույն կրթությանը, գիտությանը եւ հետազոտություններին։ Ընդհանուր առմամբ մեր ընկալումն այն է, որ կրթությունը ցկյանս գործընթաց է եւ մարդը պետք է սկսի սովորել մանկապարտեզից եւ պիտի շարունակի կրթությունը, այդ թվում աշխատանքի մեջ։ Ես սովորաբար այս միտքը կիսում եմ հրապարակայնորեն, ասելով, որ բոլորը պատգամավոր, նախարար, վարչապետ, եթե իրենց աշխատանքը չի զուգակցվում կրթությամբ, ինքնակրթությամբ, որովհետև մեծ հաշվով կրթությունը նաև տեղեկություններ ստանալու, այդ տեղեկությունները մշակելու եւ այդ տեղեկություններից եզրակացություններ անելու հմտությունն է, ահա այս պրոցեսը ակնհայտ է դարձնում, որ կրթությունը մեր բոլորի ամենօրյա գործն է եւ մեզնից յուրաքանչյուրը ըստ էության պետք է ամեն օր որոշակի ժամանակ տրամադրի սեփական կրթության, անկախ նրանից ինքը որևէ կրթական ուսումնական հաստատությունում սովորում է թե չի սովորում։ Հարգելի ներկաներ, կրկին ուզում եմ ողջունել բոլորիդ, ուզում եմ ողջունել Միջխորհրդարանական Միության երիտասարդ պատգամավորների համաժողովը Հայաստանի Հանրապետությունում, եւ հույս ունեմ, որ բոլորդ այս համաժողովից կվերադառնաք նոր էներգիայով լիցքավորված, ծառայելու իշխան ձեր երկրների կայունությանը, զարգացմանը, եւ իհարկե սա հարթակ է, որը ի ցույց է դնում, որ ոչ միայն մեր երկրների, այլև գլոբալ կայունությունը, գլոբալ խաղաղությունը եւ գլոբալ զարգացումը մեր բոլորի օրակարգի մաս է, եւ այդ օրակարգով մեր հետաքրքրվածությունն է, որ այստեղ տարբեր հարթակներում միավորում եւ համախմբում է բոլորիս, եւ բոլորիս հաջողություն եմ մաղթում այդ կարեւոր առաքելությունը իրականացնելու գործում։ Շնորհակալ եմ։